Մթնոլորտում պատտվում է եւ նաեւ իշխանության վերին այսպես օղակներից ներկայացուցիչներից անընդհատ մեսիջներ են գալիս, որ Հայաստանը պատրաստվում է լքել ՀԱՊԿ-ն, ցույցեր են արվում այդ պահանջով։ Ձեր գնահատմամբ այս փուլում Հայաստանի Հանրապետությունը կարող է լքել այդ կազմակերպությունը եւ ինչ ուրիշ անվտանգության երաշխիքներ կարող է ստանալ դրա դիմաց։ Եկեք ռեալ նայենք իրավիճակին, նախ նայենք թե ինչպիսի աշխարհագրության մեջ ենք մենք գտնվում, եւ մենք գտնում ենք արևմուտքի եւ նաեւ արևելքի հատման կետում, բայց աշխարհագրությամբ մենք ավելի շատ հավաքական անվտանգության տարածաշրջանին ենք մոտ, ել չեմ ասում որպես երկխորհրդային երկիր, եւ ընդհանուր ինտեգրված ենք եղել եւ պաշտպանական եւ մնացած բոլոր խնդիրներում, հատկապես օրինակ սպառազինության եւ ռազմական տեխնիկայի տիրապետման առումով։ Այդ առումով նախ ես ձեզ ասեմ, որ տարիներ ի վեր Հայաստանի Հանրապետությունը լուրջ աշխատանք է կատարել հատկապես այդ ռազմաքաղաքական կառույցի ռազմական կոմպոնենտի զարգացման ուղղությամբ։ Երեք գոնե ուղղություններով մենք օրինակելի ենք եղել։ Առաջինը դա օպերատիվ արձագանքման հավաքական ուժերի ձևավորման մեջ, երկրորդը խաղապահ ուժերի ձևավորման, որովհետև հավաքական անվտանգության տարածաշրջանում մենք այն երկրներից ենք եղել, որտեղ որ խաղապահ ուժերը ամենաառաջինն են ձևավորվել, եւ խաղապահ ուժերի մեր անցած ճանապարհը հատկապես ուսումնանյութական բազան օրինակելի է եղել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության տարածաշրջանում նույն տիպի առաջատար ուսումնանյութական բազա ձևավորելու։ Եվ երրորդը դա ուրեմն ռազմական կոմիտեն է, որովհետև ՀԱՊԿ-ի շրջանակներում գլխավոր շտաբի պետերը չեն ունեցել այն հարթակը, որտեղ որ կարող են քննարկել ռազմական իրավիճակը։ Մենք մեր առաջարկությամբ ենք ստեղծել ռազմական կոմիտեն, որտեղ որ զինված ուժերի բոլոր երկրների գլխավոր շտաբի պետերը ստացել են հարթակ քննարկելու ռազմական իրավիճակը։ Այսինքն ես ուզում եմ ասել, որ մեր ժամանակահատվածում, այն ժամանակ, որ մենք եղել ենք իշխանության, լուրջ աշխատանք է կատարվել։ Հիմա խոսելով հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ներկա իրավիճակի մասին, յուրաքանչյուր կազմակերպությունը ունի եւ առաջատար կողմեր եւ նաեւ թերություններ, նույն թերություններն էլ ունի ՆԱՏՕ-ն, որովհետեւ ՆԱՏՕ-ի ներսում էլ կան երկրներ, որտեղ որ իրենք հակամարտության մեջ են, օրինակ Թուրքիան եւ Հունաստանը, եւ մենք եթե հավաքական անվտանգության կազմակերպության, ասենք, որոշումների ընդունման ընթացակարգերի մեջ կան որոշակի թերություններ, ինչի համար ենք մենք հրճվում դրանից, էլի, ինչով ենք մենք ուրախանում, եւ ինչ են այսօրվա իշխանությունները արել ՀԱՊԿ-ի ընթացակարգերը որոշումների ընդունման ամրապնդելու, ՀԱՊԿ-ի ամրապնդելու, ել չեմ ասում, որ ՀԱՊԿ-ի մեր գլխավոր քարտուղարին, չգիտեմ, փորձել են ազատազրկման ենթարկվել։ Կարծում եմ, որ ՀԱՊԿ-ի այդպես ամրության համար մեր երկիրն էլ իր ներդրումը պետք է ունենա։ Ես այսօր ուզում եմ ասել հետևյալը. միջև ՀԱՊԿ-ին դիմելը Հայաստանի Հանրապետության իշխանությունները, որ այս ժամանակահատվածում ներսում պետք է որոշում ընդունեին, մոբիլիզացնեին երկիրը, մոբիլիզացիա իրականացնեին, բանակին թիկում կանգնեին, գիտեք, տպավորություն է ստացվում, որ այսօրվա Հայաստանի Հանրապետության իշխանությունները նիրհում են, չգիտեմ, իրենց այսպես բասկաթորների վրա, օթյակներում, կամ նաև որոշակիները իրենց դափնիների վրա նիրհած վիճակում, ուրիշներին ասում են՝ եկեք մեր երկիրը պաշտպանեք, ոչ մի այլ երկիր, ոչ մի այլ երկրի զինվոր չի գալու մեր փոխարեն, մեր տարածներում խրամատ փորի։ Այսինքն մոբիլիզացիա պիտի հայտարարվի մարնված ռազմական դրությունից։
ուղղակի ես մի հարց խնդրում եմ հանդիսանեք, իշխանությունները բացահայտ խոսում են զենքի, չգիտեմ, բացակայություն ասեմ, պակաս ասեմ դրա մասին, իշխանական պատգամավոր անվտանգության պաշտպանության հանձնաժողովի Գագիկ Մելքոնյան ասում է, որ 44 օրերից հետո Ռուսաստանի զենք չի գրեն, Հայաստանի կառավարությունը, Ալեն Սիմոնյանը հայտարարում է, որ միակ խնդիրը, որ կա Հայաստան զենքի խնդիրն է, ու միաժամանակ հայտարարում են, թե ինչքան լարված է, ինչպիսի լայնածավալ հարձակման վտանգ կա, ինչպիսի զենք ու զինտեխնիկա կա ու զինվոր է կուտակել հակառակորդի սահմանին, հիմա այս ու մի կողմից էլ ամբողջ ժողովուրդը կուճապի և տագնապի մեջ է, հիմա սրա լուծումը որն է, պան Օհանյան, Հայաստան ինչ է սպասվում, հայտարարությունները և Հայաստանի Հանրապետության իշխանությունները իրավունք չունեն այդպիսի բան ասելու, որովհետև 44 օրյա պատերազմից հետո իրենք պետք է անցկացնեին պաշտպանական ռազմավարական վերանայում, որի արդյունքում պետք է կազմեին զինված ուժերի զարգացման և զինված ուժերի սպառազինության և ռազմական տեխնիկայի պետական ծրագիր, որի մեջ նաև լուրջ աշխատանք պետք է կատարեր տեղական արտադրողին աջակցելու, նրանց աշխատանքը խթանելու համար։ Եվ սպառազինության և ռազմական տեխնիկայի խնդիրները այնպիսին են, որ դրա մասին հրապարակավ որևիցե մեկը չպետք է արտահայտվի։ Այն իշխանությունները, որ խոսում են սպառազինության և ռազմական տեխնիկայի պակասի մասին, առնվազն իրավունք չունեն իշխանության մնալու, առնվազն այդ մայկատրուսիկային քաղաքականություն վարող իշխանությունները պետք է անմիջապես այսօր լքեն այսօրվա իշխանությունը, որովհետև իրենք իրավունք չունեն նաև իշխանության մնալ, որովհետև այս ժամանակահատվածում, եթե դու չունես պարազինություն, ինչ իրավունք ունես պարգևավճար ստանալու, ինչ իրավունք ունեն պետական կառավարման և տեղական ինքնակառավարման մարմինները այդքան մեծ քանակությամբ պարգևավճար ստանալու, ինչ իրավունք ունեն տարբեր մեքենաներ անելու, ինչ իրավունք ունեն լիֆտեր, չգիտեմ, գորգեր փոխելու, այդ գումարները ամբողջությամբ պետք է ուղված լինեն սպառազինության ձեռքբերելու համար, մանավանդ որ այսօր խոսքը գնում է այն սպառազինության, որ օգտագործվում է հենց մարտավարական դրվագների մեջ, մերձամարտերի, ուրեմն խնդիր կա դիվանագիտության մեջ և իրենք պետք է հեռանան դիվանագիտությունից, որ երկու տարվա ընթացքում չեն կարողացել այնպիսի հարաբերություններ ստեղծել, որ նաև սպառազինություն ձեռք բերեն, սա հաջորդը և հաջորդը այդ դեպքում ինչ են գլուխ գովում, մենք մեր ռազմավարական գործընկերություն ունենք, մեր հարաբերությունները իդեալական են, մենք չգիտեմ, ցանկացածի հետ ցանկացած պահի կարողանում ենք բոլոր խնդիրները լուծել եւ այլն։ Իրենք իրենց հակասում են։ Այս իշխանությունները դուք մի ընդհատեք էլի, այս իշխանություն, եկեք կամ ես խոսեմ կամ դուք, այս իշխանությունները տեսել եք, չէ, միշտ ինչ-որ արտահայտություններ են անում, այնուհետև իրենք իրենց շրջանակները, իրենց ընկերները սկսում են իրենք իրենց հայտարարությունները հերքել։